Աննոտ կասես։ Մերի։ Որ առարկաներն ես ամենաշատը սիրում։ Տեխնոլոգիա, կերպարվեստ եւ մաթեմ։ Յանա։ Որ դասարան ես։ Երկրորդ։ Ա։ Այս տարի ինչեր ես ուզում սովորես։ Ամեն ինչ։ Կրթությունը պետության զարգացման հիմքն է։ Բոլոր իշխանությունները կարևորել են կրթության զարգացումը, սակայն այս ոլորտում մի շարք կարևոր խնդիրներ մնում են չլուծված։ Դպրոցում դասավանդվում է այն, ինչ դասավանդվել է 100 ամյակներով։ 12 ամյա կրթությունը պետք է ունենա համարժեք բովանդակություն։ Երբ որ դու ինչ-որ բանի տևողությունը երկարացնում ես, դա պետք է դարձնես ավելի հետաքրքիր։ Եթե ժամկետը երկարում է, բովանդակությունը անհետաքրքիր է, դա կարծում եմ երեխաների համար գրավիչ չէ։ Հայաստանի կրթական հաստատություններում կա պրոֆեսիոնալների պակաս։ Եթե ուսուցիչը կամ դասախոսը ստիպված է 2-3 տեղ աշխատել, որպեսզի կարողանա իր մինիմալ ծախսերը հոգալ, ապա նա չի կարող լավ աշխատել, որովհետև ինքը պետք է ժամանակ ունենա գիրք կարդալու, ինքը պետք է ժամանակ ունենա հոդված գրելու, ինքը պետք է ժամանակ ունենա գիտական քննարկումներին մասնակցելու։ Ուսուցչի աշխատանքը դժվար է, անշնորհակալ է, ծնողների պահանջները դարձել են շատ քմահաճ։ Պետությունը չունի հստակ պատվեր, պետությունը դպրոցին չի պաշտպանում։ Եթե որևէ դպրոցի տնօր են կամ ուսուցիչ փորձի կոշտ օրենքով ինչ-որ մի բան պաշտպանել, ծնողները, որոշ ծնողներ կհոշոտեն այդ տնօրենին։ Պետությունը հնարավորություն է տալիս ուսուցիչներին կամավոր ատեստավորման միջոցով ունենալ աշխատավարձի բարձրացում մինչև 30-ից 50%։ 2022 թվականի ծրագրին մասնակցելու հայտ է ներկայացրել շուրջ 4000 ուսուցիչ։ Եթե մենք նվազագույն աշխատավարձ դնենք ուսուցչի համար 250,000, սա արդեն այդ մասնագիտությունը մի փոքր մրցունակ կդարձներ։ Բայց երբ որ մենք ասում ենք, չէ, թող մնա 108,000, բայց ով քննություն տա, իրանը բարձացնենք, սա մի փոքր արդեն այդ գրավչությունը կորցնում է։ Ըստ նոր օրենսդրության դպրոցներում վարչական աշխատողների դասավանդելու իրավունքը սահմանափակվում է, սա իր հերթին որոշ հարցեր է առաջացնում։ Տնօրենների եւ ուսմասվարների մեջ շատ տղամարդիկ կան։ Ավելի շատ մենք ունենք տնօրեն տղամարդիկ։ Հիմա երբ որ դու իրանց զրկում ես կամ սահմանափակում ես, դու նաև պակասացնում ես տղամարդ ուսուցիչների թիվը, որ առանց այդ էլ պակասեր, հիմա ավելի կպակասի, այսինքն տղամարդ տնորենը, որը լավ մասնագետ է, այլ չի դասավանդի։ Մենք դպրոցներում գրեթե չունենք տղամարդ ուսուցիչներ, որովհետև տղամարդու համար այդ աշխատանքը գրավիչ չի ֆինանսական առումով առաջին հերթին, եւ մենք դպրոցներում ունենք մի իրավիճակ, որ այնտեղ գնում են աշխատանքի շատ եւ շատ մարդիկ, ովքեր գնում են այնտեղ աշխատելու ընդամենը տնից դուրս գալու համար։ Ի դեպ, ուսուցիչների պակասն այնքան մտահոգիչ է, որ փոփոխություն է կատարվել ուսուցչի թափուր տեղի համար անցկացվող մրցույթի կանոնակարգում։ Արդեն մրցույթներին կարող է մասնակցել ոչ միայն որակավորումն ունեցող անձը, այլև 30 կրեդիտ ունեցողը։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։